Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 36 Վարժություն 213 6 66 27 500 թվերի յուրաքանչյուրին աչից կցագրի 0 թվանշանը եւ կարդա ստացված թիվը Օրինակը տրված է 40 560 8000 եկեք կցագրենք 60 660 2700 5000 Վարժություն 214 Անի թվերը բազմապատկել է 10-ով, իսկ այկը 100-ով, հետևելով նրանց օրինակին հաշվիր արտադրյալները. 10 * 4 = 40, 10 * 65 = 650, 100 * 4 = 400, 100 * 52 = 5200։ Որևէ թիվ 10-ով բազմապատկելու համար բավական է այդ թվի գրությանը աջից կցագրել 0։ Որևէ թիվ 100-ով բազմապատկելու համար բավական է այդ թվի գրությանը աչից կցագրել 2 զրո։ Եկեք փորձենք լուծել տրված հավասարությունները։ 10 * 4 = 40։ 10 * 40 = 400։ 10 * 36 = 360։ 100 * 7 = 700։ 100 * 8 = 800։ 100 * 30 = 3000։ Եկեք կանոնը մեկ անգամ եւս հիշենք։ Եթե բազմապատկում ենք 100-ը որևէ թվանշանով, որը որև իրենից հետո ճունի 0, ապա բազմապատկում ենք միայն առաջին թվերը, օրինակ 1-ը եւ 7-ը, գրում ենք 7, իսկ 100-ի հետևում եղած 0-ները կցագրում ենք մեր ստացած պատասխանին աչից։ Եթե օրինակ բազմապատկել ենք 100-ը եւ 30-ը, որոնք երկուսն էլ ունեն զրոներ, ապա բազմապատկում ենք դարձյալ առաջին թվանշանները, 1 * 3 գրում ենք պատասխանում 3, ապա զրոների տանակը գրում ենք 3-ից հետո։ 20-ը ունի 100-ը 1030-ը։ Մեր ստացած 3-ից հետո գրում ենք 30։ Հաջորդ գ եւ դ տարբերակները կկատարեք ինքնուրույն։ Բարժություն 215 հաշվիր արտահայտության արժեքը արտահայտության արժեքը ինքնուրույն կհաշվեք, ես այս չեմ հաշվի վարժություն 216 3 թվերից առաջինը երկրորդից փոքր է 10 անգամ երրորդը առաջինից մեծ է 100 անգամ որն է երրորդ տիվը եթե երկրորդ տիվը 200 ն եկեք հիշենք առաջինը երկրորդից 10 անգամ փոքր է Նշանակում է 200-ը պետք է բաժանենք 10-ի իմանալու համար առաջին թվը։ 200-ը բաժանած 10-ի հավասար է 20։ Իսկ հիմա եկեք գտնենք երրորդը։ Երրորդը 100-ը մեծեր առաջինից։ Եթե մեր առաջին թիվը 20-ն է, հետևաբար երրորդը գտնելու համար պետք է բազմապատկենք 20-ը 100-ով։ 20-ը անգամ 100-ը հավասար է 2000 վ տարբերակը 3 թվից առաջինը երկրորդից մեծ է 10-ը անգամ։ Երորդը առաջինից փոքր է 100-ը անգամ։ Որն է երրորդ թիվը, եթե երկրորդ թիվը 30-ն է։ Եկեք նախ գտնենք առաջինը։ Երկրորդը 30-ն է, իսկ առաջինը երկրորդից մեծ է 10-ը անգամ։ Նշանակում է առաջին հարցով պետք է գտնենք 30 անգամ 10 = 300։ Հիմա գտնենք երրորդը։ Երորդը առաջինից փոքր է 100 անգամ։ Նշանակում է 300-ը պետք է բաժանենք 100-ի։ Վարժություն 217։ Համեմատիր խմբերի գումարները։ Համեմատելու համար նախ պետք է գտնենք ընդհանուր գումարը։ Առաջին խումբում ունենք 3 հատ 500 դրամանոց։ Կկատարենք գործողությունը 3 անգամ 500 = 1500, ապա կկատարենք երկրորդ խմբի գործողությունը։ 2 անգամ 200 գումարած 500 գումարած 100։ Կստանանք 1600 եւ երրորդ բաժնում ունենք 2500 դրամանոց, 2200 դրամանոց եւ 100 դրամանոց, 100 դրամանոց մետաղադրամներ։ Հավասարությունը կկազմենք այսպես. 2 անգամ 200-ին գումարած 2 անգամ 500 գումարած 100։ Պատասխանը կստանանք 1500։ Համեմատելու համար խմբերի գումարները կոկտվենք համեմատության կանոնից Նախ կհամեմատենք հազարավորները, ապա հարյուրավորները, ապա տասնավորները եւ ապա միավորները։